Hann und Horst, ihr wollt vor, ihr folgt von uns selbst am Band. Շնորհակալ ենք Աստծուն մեր առաջին այսօրվա այս ողորմության, օրհնության ու գծության համար։ Որպեսզի կարողանամ միտքս ձեզ ճիշտ և անկեղծ հավասարակշիռ ներկայացնեմ, ուզում եմ մի սաղմոս կարդամ։ Շատ հետաքրքիր բանը, ավրիկ սաղմոսնը, Աստված մեզ մի քանի բաներ ասում, որ մենք պարտավոր ենք անել, հայրեն ասած կոչ ուղում մեզ, առաջինը սաղմոսի մեջ կարդամ, հետո խոսենք, փնտրեք տիրոջը ու նրա զորությունը, նրա երեսը փնտրեք ամեն ժամանակ, ուրեմն առաջինը փնտրեք տիրոջը, սա կոչ ուղված բոլոր քրիստոնյաներին, երկրորդը նրա զորությունը, երրորդը նրա երեսը փնտրեք։ Ու այսօր մենք աստվածամոր օրինակով պետք է կարդանք, տեսնենք, այս բաները իրականում կյանքում աշխատում է այս մեխանիզմը, թե չէ։ Ես հազարավոր կամ հարյուրավոր վկայություններ եմ լսել, գոնե գրավոր մի քանի հարյուր ունեմ, ոնց են մարդիկ դարձի եկել։ Ոչ մեկի դարձի գալ էր մյուսին նման չի, ամեն մեկը հոգեկան տարբեր ապրումները ունեցել, դժվարությունները ունեցել, ես վերջերս մեր հինգ ուրերից մեկի վկայությունը կարդացի, վրեց շատ ազդեց, ասեց ես ոնց որ քրչ լինեի աշխարհի մեջ, ես դες դարձի եկել իրան մարդու տեղ դնող կա Աստված, բայց դրսից որ նայես բոլորդ իրանց ընտանիքին կնախանձեք, ոտենց մարդիկ են, այսինքը ամեն մեկս տարբեր ենք, եվ ամեն մեկս Աստված տարբեր ձևերով ա կտնում, տարբեր ձևերով ա կանչում իր գիրկը, իր մեջ, բայց Աստված մի ուրիշ կոչ է լանում, սա տիրոչը գնալնը, տիրոչը կտնելը, Աստված ասում ա նաև իմ զորությունը հնդրեք, օրինակ, ես ու դուք շատ լավ գիտենք, որ Աստծո խոսքը կրակի նմանը, իտ կրակի դեմ ոչ մի բան չի կարա կանգնի, ես վերջերս չեմ համ լսեցիք, թե չէ, արևի վրա արբանյակ են ուղարկե, այդ արբանյակը ուղղությունը վերցնում դեպի արևը ու գնում է, շատ մեծ հսկա արագությամբ, ամեհի բանը, ու այսպես մեծ կլոր բան են դրել, սկավառակ են դրել, որ շատ դժվար է հալում ջերմությունից, գործնականում երկրի վրա չեն կարողացել տես ջերմություն ստանան, որ դրան փչացնի, այսինքն ինչ եմ ուզում ասեմ, որ մենք զորության կարիք ունենք, մենք գիտենք, որ Աստծո խոսքի դեմ խաղ չկա, բայց մարդկանց վկայելուց մեր խոսքն ենք վկայում, տեսքի շատ հետաքրքիր բանը, մենք բոլորը շատ բաներ գիտենք, որ կյանքի մեջ քիչ ենք կիրառում, օրինակ երբ որ ես նեղության մեջ եմ, օրինակ ես քանի օրը շատ մեծ նեղության մեջ էի, տենց կես ժամը մեկ, մեկ ժամը մեկ անընդհատ աղոտք էի կանգնում, աղոտք է անում, աղոտք է անում, ես գիտեմ, որ մեր ժողովրդը փողասեր է, հազար դրամով ընտանիքին է կծախի, կամ չգիտեմ, հայրենիք, մայրենիք, այնց բոլոր ազգերն է լտենց են, բայց մենք ինչ մենք համը հանող բանը, ծայրահեղություններ ունենք, ուրեմն այս բաների մեջ, նեղությունների մեջ մենք տիրոջը կանչում ենք, երբ որ նեղն ենք ընդնում,
իսկ լենությունների մեջ, երբ որ երջանիկ ենք, ուրախ ենք, զվարթ ենք, մենք պետք է Աստծուն փառաբանենք, որը չենք անում։ Ուրեմն, երբ որ Աստծո զորությունը ես ճանաչում եմ եւ չեմ օգտագործում, սա այդքան էլ լավ բան չի։ Երբ որ ուջուրը լնեինք, մեզի կասեին, «Էդի քխա, հիշում եք, էդի փիս բան է, էդի վատ բան է»։ Բայց մի ուրիշ բան էլ կա, որ մենք դժվարանում ենք անենք։ Այսի Աստծո փառքը ամոթի վերածելն է։ Սա էլ առաջ է գալիս նրանից, որ մենք տիրոջ երեսը չենք փնտրում։ Այսօր մի օրինակ եմ ուզում կարդամ, թե ինչպես կարանք մենք տիրոջ ողորմությունը արժանանանք, հանդարտ խաղաղ քայլելով մեր առօրյա կյանքի մեջ։ Ես Աստվածամայրը պատգամ է ընդունում Աստծուց։ Եվ ես պատգամը աշխարհում ոչ մեկը չի կարող ընդունի։ Բայց նրանից հետո մենք էլ կարանք ընդունենք, եւ այդ պատգամով Քրիստոսը կարող է գալ մեր մեջ ապրել։ Ուզում եմ այդ տեղը ինչ արեց Աստվածամայրը այդ պատգամը ընդունելուց հետո, որ այսօրվա եկեղեցում վերցումն է։ Մարիամը վեր կացավ, շտապով գնաց լեռնային շրջանները Հուդայի քաղաքը։ Ինքը լսել էր, հրեշտակը նրան ասել էր, որ քո մորաքույրդ կամ չգիտեմ ինչդ Եղիսաբեթը հղի է։ Ու ինքը միայնակ էր, վեր կացավ ու գնաց այդ պատգամի վրա։ Պատգամի էությունը ինչ էր, որ հրեշտակը Աստվածամորը տվել էր։ Ասել էր, ես երկինքը տերում ես, ես երկինքը ստեղծողը, տիեզերքը արարողը, Ադամի Եվային ստեղծողը, գալու է ապրիքո մեջ, քոներսը։ Ուրեմն ես պատգամից հետո վերակենում, որտեղ պատգամում գրված էր նաև Եղիսաբեթի մասին, չէ՞, վերակենում գնում է այդ լեռնակող Մահուդային, լսի տես ինչա։ Մտավ Զաքարիայի տունը եւ բարևեց։ Այդ բոլորը ասել, որ գնանք մտնենք մեկի տունը, դե ասենք բարև։ Այս մարդը գնում է, այս կնոջը ասում է՝ բարև։ Այս կինը ինչ ասում, կարդամ լսի։ Երբ Եղիսաբեթը լսեց Մարիամի ողջույնը, Մանուկը խաղաց նրա որովայնում, Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգիով։ Տարնակ բարև է, մենք միշտ էլ բարև ենք տալի։ Մեզ թվում ավետարանչությունն է, նա գնանք մարդում բռնենք, ծեծենք, քաշքշենք, համոզենք, որ Աստված կա։ Այս Մարիամի ավետարանչությունը լրիվ ուրիշ էր։ Մեկին պտի ավետարանը քարոզի, գնում ասում է՝ բարև։ Ու ես Եղիսաբեթը Սուրբ Հոգիով լցվեց։ Ոչ միայն Աստծուն մոտեցավ, այլև Աստվածային զորությանը հաղորդ եղավ։ Ինչ գիտենք, որ հաղորդ եղավ։ Կարդամ լսեք, ինչ գիտենք։ Այստեղ մենք տեսնում ենք մի տարօրինակ բան՝ Աստծո զորության հայտնությունը։ Եղիսաբեթը չի կարա գնա ասի, գիտես, աղջիկ ջան, մորաքույր ջան, ես քո տիրոջ մերն եմ, չի կարա տենց բան ասի, ոնց գնաս ասես, ինք ինչ անեմ, հասարակ բան անեմ, բայց այդ հասարակ բանի մեջ մի բան կար, մեծագույն գործ, Աստծո զորությունը, եւ ես զորությունը ներգործում է դիմացինի վրա, լսի ինչ ասում։ Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով, բարձր ձայնով խոսեց ու ասեց, «Օրհնյալ ես դու կանանց մեջ, օրհնյալ է որովայնիդ պտուղը»։ Ես չի ասում, «Վայ բարև, բարով ես եկե», մենք տենց ենք ասում։ Սուրբ Հոգով է լցվել,
Աստծո զորությունը հաղորդվել է դիմացինին։ Եվ ես դիմացինը ուրիշ բաներ ասում։ Ասում է, օրհնյան ես դու կանանց մեջ, օրհնյան է որով այնիդ պատուղը։ Եվ ինչպես է պատահել, տարօրինակ դեպքեր կատարվել, տիեզերական դեպք, ինչ է անվանում այս դեպքը Եղիսաբեթը։ Եղիսաբեթն ասում է, աննկարագրելի, անպատմելի տիեզերական մի երևույթ է կատարվել, իմ տիրոջս մայրը, մաման, եկել է իմ մոտ, կանգնել է իմ դիմացու ինձ բարևատալնի, չլնող բանա։ Ուրեմն առաջինը Եղիսաբեթը խոստովանեց Սուրբ Հոգեով լցվելուց հետո, որ Աստվածածինը տիրամայրը։ Սա հետաքրքիր բանա։ Ես տենց այս վերջի տարիներս չեմ խոսել, բայց 80 թվերին մեր պենտեկոստեի եղբայրներիդ խոսում էի։ Ասում էի, Սուրբ Հոգեով լցված մարդը, դե անպայման այդ Մարիամին խոստովանի տիրամայր, դուք չեք կարամ ընդունեք էլ որ տիրամայրը։ Հասկանում եք ինչ է կատարվում, փոխանակ տիրոջ զորությանը հաղորդելն են, մարդիկ ուրիշ զորությունների են հաղորդանում, Տերը մեզ շատ զգույշ պահի, ես ոչ թե մենակ պիտի փնտրեմ տիրոջը, ոչ միայն փնտրեմ տիրոջ զորությունը, հապա նաև տիրոջ երեսը փնտրող պիտի լինեմ։ Այս Աստվածամայրը շատ հստակ մի հատ բարևատալի և դիմացինը լցվում է Սուրբ Հոգեով, տեսնում է Աստծո մեծագույն գործը և խոստովանություն անում, որը կոչվում է տիեզերական խոստովանություն։ Երբ ողջույնի ձայնը իմ ականջին հասավ, մանուկը որովայնի մեջ ուրախությունից խաղաց։ Ուրեմն եկեղեցին, դեր չեմ ուզում ինձ ասում են քիչ խոսա այդ արգանդի մեջի բաներից, խաղալ բառը այդ ժամանակ նշանակում էր երեխեն շրջվեց, ճիշտ դիրքի պատրաստվեց ծնվելու համար, սա աստվածային մի երևույթ էր։ Մեր եկեղեցին մի տարօրինակ բան են ունի այստեղ, ասում է, որովայնից որովայն երկրպագություն, այսինքն Հովհաննես Մկրտիչը գլուխը դրեց դեպի գետին և երկրպագություն արեց տիրամորը, սա տարօրինակ, բայց փաստ բանը, ինչքան էլ մեզ ճղենք, ինչքան էլ աստվածաբանական հնարքներ ներկայացնենք, որպեսզի այս բանը սենց չլինի, չլինի, օտենցա, փաստը, այն օրը որ պատմեցին, փաստը, փաստը, փաստի հետ չպտի հանականես, փաստը պիտի հաշտվես։ Երանի է, երանելի է նա, որ հավատաց, քանի որ տիրոջ կողմից նրա ասվածները պիտի կատարեն։ Ուրեմն իմ շատ սիրելի եղբայրներ և քույրեր, մի փոքր հավատք, որ Աստծուն ընծայվենք, մի փոքր հավատք, որ նրա հառավորենք, մի փոքր հավատք, որ նրա ասածով քայլենք, մենք երանելի պիտի լինենք, և այս բանը շատ էական է մեր կյանքի մեջ։ Ես ուզում եմ այստեղ մենք մի հատ կանգ առնենք ու մտածենք։ Մարդը երեք բան միշտ պարտավոր անի, ինքը պիտի փնտրի տիրոջը։ Երբեմն փնտրում ենք ու տիրոջը գտնում ենք, փառք Աստծո, բայց հաջորդ քայլը շատ ավելի կարևոր է, պիտի փնտրենք նաև տիրոջ զորությունը։ Ինչ ա մեզ տանի տիրոջ զորությունը։ Օրինակ, այս Եղիսաբեթի հավատքի մեջ, Սուրբ Հոգեով լցված Եղիսաբեթի հավատամքի մեջ կա տարօրինակ բաներ, անտրամաբանական, անհասկանալի, որը հետագայում պարզվեց, որ տիեզերքի արարիչը Աստվածամոր ներսում էր։
Հիմա դու պատկերացրա, այդ դու ես։ Դու անկեղծ սրտանց հավատացել ես Աստծուն, կանչել ես նրա անունը, ներողություն ես խնդրել եւ Աստված եկել ա քո մեջ։ Եվ դու քայլում ես։ Քայլելուց մարդկանց սկսում ես համոզել։ Հայրեն ասած, դա լավ բան չի, փիստ է։ Ես կխոսեմ, այո, բայց ուրիշ ձև էլ կա Աստծո ներգործությունը մեր մեջ։ Մենք պիտի թույլ տանք, որ Սուրբ Հոգի Աստվածը մեր մեջից ներգործի մարդկանց վրա և հեղափոխություն առաջ բերի։ Մարիամը տեսավ ու լսեց այս փոփոխությունը։ Չի ասում, տեսավ, ես ինչ կնիկ եմ։ Սի, տեսնելու բան չի, եսի հավատալու բանը։ Եղիսաբերդը ոչ մի բան չտեսավ, ինքը տակնու վրա եղավ և սիրով Աստվածային լցեց։ Շատ կարևոր է, որ Աստծո զորությամբ հաղորդ լինող մարդիկ շարունակ փնտրեն տիրոջ երեսը։ Տիրոջ երեսը փնտրել չի նշանակում երազ կամ տեսիլք տեսնել, թեև այդ էլ վատ չի, եթե այդ երազը աստվածաշնչային ընկալումների մեջ են մնում։ Ես ձեզ միշտ պատմել եմ, երբ որ դահլիճում աղոթներ էինք անում, տենց շատ-շատ մարդիկ էին, մի կնիկ ասեց, ինչ կլինի ինձ լսեք, էլի բանման, վերջը լսինք, ասեց, ես Հիսուսին եմ տեսել, ինքը ինձ ասել է կգնաս աղոթքին, միշտ կգնաս, բայց ես որոշել եմ չգամ, ինչ եք ասում։ Ասենք, քուրիկ ջան, քեզ ինչ ասենք, քեզ Աստված ասել է, դու էլ որոշում ես կայացրել, եկել ես որոշումդ հայտարարում ես, մենք ինչ ասենք, մենք մարդկային գաղափարները Աստվածայինի հետ շփոթվող մարդիկ ենք։ Անցյալ անգամ կանանց մասին գիրք եմ կարդում, շատ լավ գիրք է, էլի։ Չգիտեմ, կարանք դասավորենք, ունենանք, դուք էլ կարդաք։ Ասմա Աստված կանանց ասմա գլուխները ծածկի, մենք ասում ենք, գիտես, էդի հին ժամանակներն էր։ Բայց 2000 տարի եկեղեցին է ծիվյա մոտեց է, մասնավոր խոսվում է հաղորդության ժամանակ գլուխը ծածկելու մասին։ Մենք այսօր մարդիկ ենք, որ կարանք Աստծո դեմ էր Աստծո խոսքին հակառակել որոշումներ կայացնենք մեղ Աստծո։ Այսի շատ վատ բան է։ Այս հանդգնությունը, որ մարդկությունը իր հայտ ա բերել, ինչ ոնց են բարձրացնում, ասում ենք, գիտես, դա մշակույթի բան է։ Տնաշեն այս ժամանակ այդպես մշակույթ չի եղել։ Հրեական մշակույթը հռոմեական, հունական պահանջում էր, որ տղամարդիկ գլուխները ինչ անեին, հիշում եք, եբրայական բնագիրը, պիտի միշտ գլուխները ծածկեին, մանգային։ Բայց Պողոսը Ռոքերն ասում է, դա ամոթ բան է, որ տղամարդը տենց աղոթ կանի, դա անպայման գլուխը բաց կանգնի։ Երբեմն ճիշտ է, մենք կարանք եկեղեցում գլուխներս ծածկենք ցրտի բանի կամ չգիտեմ ոչ նորմալ իրավիճակների ժամանակ, բայց տղամարդիկ սովորաբար գլուխները բաց են թողում, ի՞նչ կատեղ, ի՞նչ մշակույթ։ Քրիստոնեությունը մշակույթը վերափոխող մի կրոն է, և ոչ թե մշակույթին հարմարացնող մի կրոն։ Եվ ես ուզում եմ ես երեսը փնտրել, է շատ կարևոր է, որ գործնական լինի։ Օրինակ, Աստվածամայրը հանդիպել է հրեշտակին, հրեշտակը իրան մեծ ավետիս է տավել, Աստվածամայրը քցե բռնել է, վերլուծել է, տեսել է, ինքը դարձել է տիեզերքի կենտրոնը։ Ես շատ անգամ միջնադարի քարոզները մարդիկ սխալ են հասկացել, երբ որ ասել են երկրագունդը կենտրոն է, մտածել են տիեզերական բան են խոսում, բայց իրոք տիեզերական կենտրոն է, որտեվ երկրագնդի վրա քայլել է Քրիստոսը, Աստված ոտքով քայլել է երկրի վրա։ Եվ Աստված Քրիստոսը եկել է մամայի Աստվածամոր արգանդի մեջ և նրան զորություն է տվել։ Եվ այս զորությունը Աստծո երեսը փնտրելու տարավ, որ հեսա կտեսնենք։ Եվ Մարիամը օրհներգություն է անում Աստծուն, իմ անձը փառավորում է տիրոջը,
իմ հոգին ուրախանում Աստծով, իմ փրկչով, որովհետև նկատեց իր աղախնի խոնար վիճակը, այսուհետև բոլոր սերունդները ինձ երանելի պիտի կոչեն։ Դա քրքիր բան է, Աստծո խոսքը ասում է, որ տիրամայրը երանելի է։ Ես մի ծանոթ ունեի, շատ մեծ այդպես աստվածաբան էր, գիտնական, միտնական, ես այդ օրվանից այդպես զսվեցի ես աստվածաբաններից, արա ասի, դուք խուժան չիք, ասում է, հայտնության մեջ այդ կինը աստվածամայրը չի, որտեղ սատանան գնում է նրա ուրիշ երեխեքի հետ մարտնչելու, յանի, ես ասի, հա, բա ուրիշ երեխեք էլ ուներ, ասում է, նա ասի Հովանեսը։ Խաչի վրա Հիսուսն ասեց, ահա քո որդի, յանի որդի գրվեց, մենք էլ որդեգիր զավակ ենք, Աստծո, չէ, մենք էլ Աստվածամոր երեխեք ենք։ Ես մարդը փոխանակ ներողություն խնդրի, չէ, ասեց, ստեղ սխալ բաներ ագրած։ Մտքիս մեջ ասի, այդ քո աստվածաբանությունը քեզ կարա դժուխ կտանի։ Սրանք շատ հետաքրքիր ընկալումներ ունեն մարդիկ։ Եվ այս հետաքրքիր մարդկային ընկալումները նրանց թույլ չի տալի, որ Աստծո երեսը խնդրեն։ Օրինակ, Աստվածածինը Մարգարյանում է, ինչ չի ասեմ, ամոթ չի ես ինձ գովեմ։ Ասում է, ինձ երանելի են տալու բոլորը, ինքը գիտի, որ բանը կատարվե իր հետ, որ տիեզերքում անհնար բան էր, Աստված եկել ու նրա մեջ է ապրում, սա մեծ տիեզերական մի երևույթ էր։ Եվ ասում է, բոլոր սերունդները, քրիստոնյաները, բոլոր սերունդները Աստվածամայրն ասում է, ինձ երանելի պիտի տան։ Եվ ինչ հետաքրքիր են քրիստոնյաները, մարդ կա, որ ամբողջ եկեղեցիներ, հարյուրավոր, հազարավոր մարդիկ հատուկ իրան երանի չեն տալի։ Գիտեք խի, դու Աստծո երեսը չեն փնտրում, որտեղ Աստծո խոսքն ասում է, պիտի երանի տան։ Շատ բարդ բան է։ Այս խեմը սենց բաներ ասում, որ մենք մի քանի բան պիտի անենք, մենք պիտի Աստծուն փնտրենք, Աստծուն փնտրելուց հետո մեր կարևոր գործը սա է, որ Աստծո զորությունը փնտրենք։ Օրինակ, ես գիտեմ, որ Աստծո խոսքը քարերը փշրող մուրճի նման է։ Ես փոխանակ ընկերոջ չես, Աստծո խոսքը կարդամ կամ ասեմ մի բառ, կամ երկու բառ, կամ երեք բառ, կամ չորս բառ։ Պես հեքիաթներ եմ պատմում, ինքն էլ իր հեքիաթն է պատմում։ Սա վկայություն չի։ Բայց դու չգիտեիր, որ Աստծո խոսքը մուրճի նման է։ Դու գիտեիր, չէ՞։ Բախի ես հեքիաթներ պատմում, ինչի ես քո միտքդ պատմում, քո միտքդ ում կարա փոխի։ Եվ Աստվածամայրը ինչ հետաքրքիրը, փնտրեց տիրոջը, գտավ տիրոջը, փնտրեց տիրոջ զորությունը, և ես զորությունը ի հայտ բերեց փառք տիրոջը։ Նա հետաքրքիր բան ասում, Աստված նկատեց իր աղախնի խոնար վիճակը, այսուհետև բոլոր սերունդները ինձ երանելի պիտի կոչեն, քանի որ նա, որ հայր է, հզոր է, մեծամեծ բաներ արեց ինձ համար, և սուրբ է նրա անունը։ Նրա ողորմությունը իրենից նախ վախեցողների վրա է սերնդի սերունդ։ Իր բազուկով զորություն ցույց տվեց, ցրեց ամբարտավաններին իրենց սրտի խորհուրդներով, զորավորներին իջեցրեց գահերից, խոնարներին բարձրացրեց, սովածներին բարիքներով լիացրեց, հարուստներին ձեռնուն այն ճանապարեց, իր ողորմությունը հիշելով օգնեց Իսրայելին իր ծառային, ինչպես խոստացել էր մեր հայրերին Աբրահամին ու նրա շավիղի հավիտյան, և Մարիամը նրա մոտ մնաց մոտ 3 ամիս, հետո վերադարձավ իր տունը։ Ուրեմն ես, երբ որ Աստվածամայրը ես Մարիամը այս տարօրինակ օրհնությունները ստանում է, գտնում է տիրոջը, հույսը դնում է Աստծո զորության վրա, սկսում է փնտրել տիրոջ ներկրած երեսը,
ինչ էր տիրոջ երեսը փնտրելը։ Հիշում եք դատաստանի օրը այդ մարդիկ, որ գնում էին, ասում էին, «Վայ, եկեք, հորս ողնածները, էսիշ լավ բան էի կարե, ես սոված էի, ինձ հաց տվեցիք, ծարավ էի, ջուր տվեցիք»։ Հիշում եք այդ տեղը, ասում ես հանդերս չունեի, հանդերս տվեցիք, հիվանդ էի, այցելու դարակ չէ։ Սրանք զարմացած ասում են, «Տեր, ասմա, մենք դեզ բաներ չենք արել»։ Ասում եմ, եթե իմ անունով փոքրերից մեկին արիք, ինձ արիք, հիշում եք։ Մյուսներին էլ այս նույն բանը կրկնվում է։ Այս մարդկային ասում է, «Դուս եկեք դրսի խավար»։ Ասում են, «Տեր, չէ որ մենք քեզ էինք ծառայում, քեզ գիտեինք, ես գիտեինք, են գիտեինք»։ Հիշում ես, իրանց լավ գործերն է պատմում, ասում է, «Բայց ես սոված էի, դուք հաշ չտվեցիք, ծարավ էի, ջուր չտվեցիք, ես մերկ էի, հագուստ չտվեցիք»։ Ինչ հետաքրքիր մանա։ Եվ ես բարդույթը ինչ է, Հիսուսն ասում է, «Իմ անունով մարդիկ եկան, դուք չարեցիք, դուք ինչ չարեցիք»։ Աստվածամայրը այդ զորությունը տիեզերական կենտրոն է դարել, ամբողջ տիեզերքի կենտրոնը տեղափոխվել էր երկիր, Աստծո գահը դրել աստվածամոր արգանդի մեջ, հիմա գնում է, ինչ անի, գնում է իր ազգականին օգնի, ինչ ծառայություն։ Մենակա, Եղիսաբեթը հղի է և կարիք ունի օգնության։ Ուրեմն աշխարհում մի քանի մարդիկ կան, որ շատ-շատ մարդեղացած շատ մեծ են։ Ես չեմ ուզում համեմատվենք Քրիստոսի հետ, բայց մարմին ուներ, մարդացած Աստված էր։ Երկրորդը Աստվածամայրն է։ Բայց այդ Սուրբ Հոգու լեցունությունը ունեցող տիեզերքի կենտրոն դարձող կինը ինչ անում, վեր կենամ գնամ Բուդայի այդ լեռնակողմը, հա, և Եղիսաբեթին ծառայություն մատուցեմ։ Սա պիտի լինի Աստծո ներկայությունը, երեսը փնտրելը։ Մեր ամբողջ գործունեությունը պիտի սրա վրա կենտրոնանա։ Ես ինձ ու ձեզ մի բան եմ ասում, հեսա տարին վերջանում է, այս տարվա մեջ եթե մենք մի հոգի դարձի բերեինք, մեծ բան կրներ։ Բերել եք, հա, ձեր միջոցով մի հոգի դարձի եկել է, ինչի համար, որտեղ մենք փնտրում էինք տիրոջը քթանք, մենք չփնտրեցինք տիրոջ զորությունը։ Երկրորդը, մենք դադարեցինք փնտրելուց նրա երեսը, Տերը թող մեզ առաջնորդի, Աստծո ողորմությունը, օրհնությունը թող մեզ տանի։ Եվ այս մարդը ինչ է եղել, պատկերացնում եք, հիմա մի հատ իրար հետ մտածենք աստվածամոր վիճակի մասին։ Ինքը պատմում է մի հեղափոխություն, ասում է, «Բարձր գահերին նստողները շպրտվեցին, ցածր, կիսասոված, աղքատ մարդիկ բարձրացար», այդպես մենք չի եղել։ Բայց կարող է եղել, մենք չենք տեսել։ Աշխարհում ամենամեծ հեղափոխությունը Հիսուսի այդ ծնունդով եղել։ Տեսեք, թագավորը, իշր հովիվներ, չոբան, մոբան գնում են, Հիսուսի ծնունդը գտնում են, չէ՞։ Երուսաղեմը տագնապել է, ինչ որ Հիսուս է ծնվել, որ դակումենտներով ըտե չէ պետք ծնվեր, բայց բաները ասում են փաստաթղթերով, ասում են նա պիտի ծնվի Բեթլեհեմ քաղաքում, չէ՞։ Ամբողջ Երուսաղեմը տակնու վրա է լնում, ոչ մեկը չի գնում տենը, որը պտուք ամբողջ ազգով քանի հազար տարի սպասել եք, որ Քրիստոսը գա, չէ՞։ Այս օտար մարդիկ, թագավորները եկել են, որ Հիսուսին տեսնեն, այս մարդկանց ինչ վիճի չի։ Չլնի թե մենք էլ նման հավատացյալներ ենք, չլնի որ տիրոջը փնտրենք, հանկարծ տիրոջը գտնենք և նրա զորությունը չփնտրենք, Տերը թող մեզ զորությունը, աստվածային զորությունը փնտրելու, Երուսաղեմ շտապելու ողորմությունն անի։ Երրորդը ասում է, սա էլ է քիչ, մենք պիտի աշխատենք
Տիրոջը երեսը փնտրենք։ Տիրոջ երեսը փնտրելը նշանակում է նրա կարգադրությունը։ Օրինակ բանում ոչ մի տեղ չի գրած, որ քու բարեկամը, որ մենակա հղիա գնա օգնի։ Որտեղից գիտեր պետք է գնա օգնի։ Խղճի մեջից։ Խիղճը ասում է, եւ խիղճը կարա կեղծ է լինի, երբ որ մեր խշմտանքը Աստծո ավետարանով կամ օրենքով չհակադրվող բաները ասում, մենք պետք է դրան լսենք։ Մի քանի օր առաջ կարդում էի մեր շատ մեծ, որ Կիլիկիայի կաթողիկոսությունը վերականգնեց կաթողիկոսի գրությունները, որ ըստեղ եպիսկոպոսը եղել, տեսել են սա թուղթ, չեմ համ գիտեք թե չէ, բոլորը պիտի թուղթ ստորագրեին, որ չենք հավատում Աստծուն, Աստված չկա, ու պիտի ստորագրեին եպիսկոպոսները։ Կաթողիկոսը չի ստորագրում, սպանում են Մուրադ Բեկյանը։ Այս սրան էլ այդ ժամանակ, երբ որ այդ բանը դուրս է գալիս, սրան փախցնում են արտասահման։ Կոնֆերանսի բան համոզում են գնում, ասում են չգաս։ Ու այդեն գնում շատ մեծ հոգևոր մարդ է դառնում։ Սա ինչ է ասում։ Ասում աղքատներին մի օգնի, եթե ինքը կարա աշխատի ու չի աշխատում։ Դու նրան աշխատանք տուր, սովորեցրու։ Օրինակ այսօր մեր երկիրը կարիք չունի օգնությունների։ Այսօր մեր երկիրը կարիք ունի, որ բարձր աշխատավարձով մարդիկ ապրեն, աշխատեն, քրտինքով փող վաստակեն, իրանք իրանց բարեկամներին, իրանց ազգականներին կպահեն, ի՞նչ է եղել։ Այսօր մարդիկ մի փոր հացի համար Ռուսաստան են գնում, չեմ ան որ երկիրն են գնում, ընդեից էլ լացակումած նամակներ են գնում, այսօր ենք եկել տանջանքի բունը, երեխեքը երրորդ, չորրորդ դասանից հաշիշ են ծխում, չեմ ան այդ դրանք էլ դու մի ասա լավ բաներն են, ավելի վատ բաներ են կա, սարսափելի բան է, ինչի։ Օրինակ իմ հերս 20 տարեկան է եղել, 1920 թվականին, շատ վատ են, ծանր են ապրել, բայց աշխատել է, յուլեն գնացել։ Ինչ է եղել, ինչ է եղել մեր երկրին, չեմ ան տեղյակ եք թե չէ, կուլակաթափ անելուց հետո մարդկանց հող են տվել, որ մշակեն, այս հորս մի հատ հող են տվել, ասել են անպայման այդեղ քո հողն է, բայց այդեղ պետք է ծմերուկ ու եմիշ ցանես, դու մի ասա այդ փոսումը տես հողը այդ ծորի մեջ, կողքը նույնչափ բան է եղել, այս հերս գնացել է ծմերուկ եմիշը ցանել, ասեմ ջր է մրել, այդեղ ջուրն էլ եղել է, էլի առու այդ կողքին մարդն էլ եկել է, ինչ հերս արել է, այդ էլ արել։ Վերջում, որ պիտի բերք ստանան, այս հորս ծմերուկները ցանած, մեծ են եղել, դդումներն էլ է, դդում չի ինչ անի, եմիշներն էլ մեծ են եղել, կանչել են դատիկ, ինչի քո ծմերուկը մեծ է եղել, նրա ծմերուկը փոքր։ Դաշտ էլ ինչ հարցրել է, ասել են, բայց տես պայմանավորվածություն չի եղել, վերջը ուզել են սպանել, ասել են ինչի պետք է քո ցանած ծմերուկը մեծը, այն մարդու ծմերուկը փոքր է, չի իմացել ինչ ասի, այս հերս մտածել է, ասել է, սրանք ինձ ասում են թող մեր գյուղից գնա, թե չէ կսպանենք, ու տես դուս է գալի գյուղից։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, մենք երբեմն սատանան չի գալի, ասենք գիտեք ժողովուրդ ջան, ես սատանն եմ, եկել եմ քեզ խափեմ, եկել եմ ընենցանեմ, որ դու գողություն անես, սուտ ասես, սրան նրան խափես, չէ՞, ի՞նչ է գալի, ինչ որ մարդկանց միջոցով է գալի, եւ մեր մեջ թուլություն, տկարություն առաջ բերում։ Ավարտելով այսօրվա այս խոսքը, ես ուզում եմ հիշացնեմ, այս աստվածամորը շատ ենք սիրում բոլորս, փառք Աստծո, մեր տիրոջ մերն է, եւ բայց մի բան ուզում եմ, որ մենք հիշենք, այստեղ նստածներիցս մեծ մասը քթել ենք տիրոջը, կարանք ձևակերպումն էլ փոխենք, ասենք ես ախմախ տղա էի, տերը ինձ քթավ, բերեց իր հոտին խառնեց, փառք տիրոջը, այդպես էլ կարանք ասենք, բայց էության մեջ մենք քթել ենք տիրոջը,
Եվ հարցը երկրորդը ավելի հետաքրքիր է, որ քեզ ուզում եմ ասեմ. Եթե դու տիրոջը քթել ես, բախի չես օգտվում նրա զորությունից. Ես ծիր կաթինը, որ նայում ենք, մեր աստղաբույլը ինչ է, այս համասեղությունն է, միլիարդավոր աստղեր կան. Եվ ես աստղերը աստված պատատում է, զորությունը իրա շատ մեծ է, անենց ուրենք հատարը դրանք իրանք իրանց պատատվում են, ստեղծվում են, մերնում են, իրար կուլ են տալի, իրար ծամբում են և այլն, աստղ զորությունը աննկարագրելի ու շատ մեծ է, դու գիտեք, որ այդ միջուկային զենքը ինչ է, Էյնշտեյնին ասում են, ընգեր Էյնշտեյն, դու ասում ես, որ այս բանի մեջ այնքան էներգիա կա, որ այս Հայաստանը կամ ամբողջ Անդրկովկասը կարա ոչնչացնի, ասում ես, հա, ասում են, այմար դու խել առես, քծում ջարդում են, ասում է, բախի չոչացա, անցավ մի 30-40 տարի, գիտնականները կարողացան ատոմային զենքը սարքել, ինչ էր դրայությունը, փոքր ես բաներ էին վերցնում, դրանով հսկա պայթուն էին անում, հսկա տարածքներ, 4-5 Հայաստանի չափ տարածք ոչնչացվում էր, սա աստծո զորություններ դրված այդ փոքր մասնիկների մեջ, այսօր աստված քեզ ասում է, այմար դու ես պահեր գիտես չէ, Համլետ, բայց քո զորությունը, իմ զորությունը դրել եմ քո սրտի մեջ, ինչի չես ներգործում, արտագործում, ինչի չես այդ զորությունը օգտագործում իմ փառքի համար, ես վաղը մեռնելու եմ, գնամ Աստծո դատաստանին, ասելու այդ տղա, դու ամսի 9-ին քարոզ ես արել, ասել ես, որ Աստծո զորությունը անսահման է և իմ մեջ է, բայց զորությունս քիչ էիր օգտագործում մարդկանց սրտերը փոխելու համար, սիրելի եղբայրներ և քույրեր, ես նույն բանը մենք ձեզ ենք ասում, երրորդը, երբ որ ես զորությունը հակամ Աստվածամայրը, անսահման տիեզերական զորություն, Քրիստոսի անմիջական ներկայություն, առաջի գործը, որ արեց, վերկացավ գնաց այդ լեռնային տեղը, Հուդայի տեղը, Հուդայի երկիրը, Եղիսաբեթին օգնելու, ծառայելու, 3 ամիս մնաց մոտը, սա մեզ սովորեցնում է, մենք պիտի Աստծոն ծառայենք, մարդկանց ծառայելով, դուք իմ կամքս գործադրեք երկրի վրա, Տերը թող մեզ օրհնի, փուչ ու դատարկ անիմաստ մեծ մեծախոս բերանչան բացենք, ապա փոքրիկ բաները սիրով անենք, սիրով իրար ծառայենք, սիրով Աստծո ողորմությունը շահենք, այս երկրի փրկության համար էլ աղոթք անելով, Տերը թող ամենքիս օրհնի, որ չմոռանանք տիրոջը գտնելուց հետո, տիրոջ զորությունը փնտրենք ու գտնենք, տիրոջ զորությունը գտած լինելու մեծագույն նշանը մարդկանց ու Քրիստոսի եկեղեցուն ծառայելնա, ամեն։